Երեխեք ջան, լավ եք։ Այո։ Ուզում եք հեքիաթ լսել։ Այո։ Ես կկարդամ ձեզ համար 3 խիզախ այծիկները հեքիաթը։ Ուզում եք լսել։ Այո։ Դե ուրեմն լսեք, ես սկսեմ։ Լեռան ստորոտում արագընթաց գետի ափին 3 եղբայր այծեր էին ապրում։ Մեկը շատ փոքրիկ էր, մյուսը միջին չափի, երրորդը հսկա։ Նրանց 3 խիզախ այծիկներ էին անվանում։ Ամեն օր խիզախ այծիկները արածում էին գետափի հյութեղ կանաչ խոտը և շատ գոհ էին։ Բայց մի օր նրանք որոշեցին անցնել գետը և փորձել մյուս ափի խոտը, գուցե այն ավելի կանաչ ու ավելի հյութեղ է։ Իրականում խոտը ոչ ավելի կանաչ էր, ոչ էլ ավելի հյութեղ։ Ուղղակի այծիկները փոփոխության կարիք էին զգում։ Նախ նրանք որոշեցին արագընթաց գետն անցնելու ճանապարհը գտնել։ Նրանք երկար ճամփա կտրեցին հոսանքնի վեր, մինչև հասան մի փոքրիկ փայտե կամրջի։ Կանաչ հյութեղ խոտը կուշտ ուտելուց հետո եղբայր այծիկները որոշեցին սպասել մինչև հաջորդ առավոտ և հետո միայն անցնել գետը փոքրիկ կամրջով։ Այստեղ նրանք պարկեցին գիշերելու։ Բայց 3 խիզախ այծիկները չգիտեին, որ այդ փոքրիկ փայտե կամրջի տակ մի չար ու նենգ թզուկ է ապրում։ Թզուկը առավ այծիկների հոտը ու մտածեց, որ նրանք իր համար հրաշալի նախաճաշ կարող են դառնալ։ Հասկանում եք, չէ՞, թզուկը որոշեց, որ առավոտյան ուտի այծիկներին։ Հաջորդ առավոտ, մինչ 3 խիզախ այծիկները վայելում էին հյութեղ կանաչ խոտը, չար թզուկը թաքնվեց փոքրիկ փայտե կամրջի տակ։ Այս փոքրիկ փայտե կամուրջը ապահով չի թվում, ասաց ամենափոքր այծիկը։ Առաջինը ես կգնամ, որպեսզի չկոտրվի կամուրջը, հասկանում եք, չէ՞, ինքը ամենափոքրն էր։ Այսպես ասաց այծիկն ու սկսեց զգուշորեն առաջանալ կամրջով։ Բայց երբ նա ընդամենը կես ճանապարհին էր, նենգ ու չար թզուկը դուրս ցատկեց իր թաքստոցից։ «Այս ով է անցնում իմ կամրջով», մռնչաց նա։ «Հիմա կուլ կտամ քեզ», թզուկն ասում։ Բայց ամենափոքր այծիկը պատրաստ չէր թզուկի բաժին դառնալու, ուստի նա խիզախորեն ասաց նենգ ու չար թզուկին. «Դու չես ուզում ուտել ինձպես նիհար ու ոսկրոտ մեկին, այնպես չէ՞, ավելի լավ է սպասես եղբորս, նա շատ ավելի մեծ է»։ Ամենափոքր այծիկը ցատկոտելով անցավ կամուրջն ու հասավ մյուս ափը։ Այժմ միջին չափի այծիկը սկսեց անցնել փոքրիկ փայտե կամրջով և դարձյալ կես ճանապարհին էր, երբ նենգ ու չար թզուկը մռնչաց նրա վրա։ «Այս ով է անցնում իմ կամրջով, հիմա կուլ կտամ քեզ»։ Բայց միջնեկ այծիկը ևս պատրաստ չէր թզուկի բաժին դառնալու և խիզախորեն ասաց նենգ ու չար թզուկին. «Դու չես ուզում ուտել ինձ»։ «Չես ուզում ուտել ինձպես նիհար ու ոսկրոտ մեկին, այնպես չէ, ավելի լավ է սպասես եղբորս, նա էլ ավելի մեծ է»։ Միջնեկ այծիկը ևս ցատկոտելով անցավ կամուրջն ու հասավ մյուս ափը։ Այժմ հսկա այծիկի հերթն էր, որն այդ ընթացքում հետևում էր կատարվածին։ Նա ինքն իրեն ժպտաց ու սկսեց անցնել փոքրիկ փայտե կամրջով։ Նենգ ու չար թզուկը ավելի էր զայրացել, քաղցած ժամանակ նա շատ ավելի նենգ ու չար էր։ Նա չէր էլ մտածում թաքնվելու մասին, համարձակ կանգնել էր կամրջի մեջ տեղում և նայում էր ուղիղ դեպի իր կողմը եկող հսկա այծիկին։ «Այս ով է անցնում իմ կամրջով»,  մռնչաց թզուկը,  «հիմա կուլ կտամ քեզ»։ «Ոչ, դու ինձ կուլ չես տա»,  ասաց հսկա այծիկն ու իր մեծ պոզերով այնպես հարվածեց նենգ ու չար թզուկին, որ սա ընկավ արագընթաց գետի մեջ, ջուրը նրան այնքան արագ տարավ, որ թզուկն այլևս չէր եղած։ 3 խիզախ այծիկները երկար ու երջանիկ ապրեցին միասին։ Նրանք ուտում էին գետափի հյութեղ կանաչ խոտը և անցնում արագընթաց գետը, երբ կամենում էին։ Լավներ բալիկներ։ Այո։ Հավանեցիք հեքիաթը։ Այո։ Ինչ հասկացանք հեքիաթից։ Հասկացանք, որ չարը միշտ պատժվում է և բարին հաղթում, այնպես չի։ Այո։ Ապրեք։ Քո կարծիքով ինչով են զբաղվում երկրաբանները։ Ես չգիտեմ երկրաբանը ինչա, բայց ենթադրում եմ, որ երկրի ազեցիկ մարդիկ են։ Երկի մեր մաթայետում։
գնում են սարերից, բաներ են գտնում, հետո տանում են իրանց տուն, այդ ինչ գտնում են, տանում են իրանց տուն, հետո նայում են ինչ են տարը, տենում են, նայում են, տենում են, սաղ ճարտվել է միատ կարը մնացել։ Երկրաբանները գնում են երկրներ և այնտեղ քարեր են ուսումնասիրում, ծովերը, գետերը, լճերը, տեսնում են ծովերի տակերը ինչ կա։ Քո կարծիքով ինչով են զբաղվում երկրաբանները։ Ինչով են զբաղվում։ Աննա Կլասնիկով։ Որը բարակիս ունենք, լինում է երկիր և բաներ։ Դե երկրի բաները բանջեն, լինում է աստեցիկ վարձիկ։ Օրինակ կարող է, Վաղը չէ, միասենի ես երկրաբան դառնամ, ու ամեն մի երկրի ինչ-որ մի մանրուկ բացահայտեմ, օրինակ ու կարող է նաև, ու թերոր թերաշալիկը կառուցեմ Հայաստանում։ Ձեն ջան դեր լսում, մի քույր ջան։ Կան երկրաբաններ, որոնք գոցերին են նայում, գոբրաներին, ու հետո չեն կարում, հետո էլ բերանը բացում են, մտցնում են մեջը ձեռը։ Էլ ինչով են զբաղվում։ Կայպով։ Ուբրում եմ արդենց քարերը փորում, ինքը երևի դրանից հասել դեռ է։ Մրոտվել է։ Գնում են բան, օռալ էլեֆանտ։ Ում գիտես ազդեցիկ մարդ։ Վրանսուլ Ուլանդին, Պուտինին, Օբամային, Հովիկ Աբրահամյանին, Կարլոս Սահակյանին, ինչքան են։ Իրանք երկրաբան են։ Բայց ես հաճում եմ, որ երկրաբանը սարերի ինձ բացահայտող։ Իրանք շատ կտխրեն, որ իմանան իրանք երկրաբան են։